Գիրքն նվիրելու օրվա ընթարաջ եւ ընդհանրապես այս գրքային շապատվա ընթացքում ոչ միայն գրքային միջոցառումներ են տեղի ունենում, այլև նոր գրքեր են հրատարակվում եւ այժմ մենք խոսելու ենք նոր գրքի մասին՝ Լույսը տեսել Անի Քոչարի «Կյանքը երկրորդ փորձից» գիրքը, այս գիրքային մասին է, որ հնարավոր է հաջողության հասնել երկրորդ փորձից նույնպես։ Եվ մեր տաղավարում է գրքի հեղինակը, մերսելի Անի Քոչարը, բարի Լույս։ Բարի Լույս, բարի Լույս։ «Կյանքը երկրորդ փորձից» սա արդեն հայտ է, որը որ թույլ է տալիս հասկանալ, թե ինչ ճանապարհով պետք է անցնի ընթերցողը, եւ շատ շնորհակալություն ձեզ, որ իսկապես նման գրքով եւ նման քայլով նաեւ օրինակ եք ծառայում մարդկանց համար, որ կյանքը առաջին փորձում չստացվելու դեպքում կարելի է երկրորդը փորձել։ Բայց հիմա ձեզ հարց, իսկապես երկրորդ փորձից հնարավոր է կյանքը սկսել նորից կամ ընկալել կյանքը որպես զրոյական կետից ինչ որ մի օր։ Մինչ հարցին անդրադառնալը ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ավանդույթ է դարձել իմ ամեն նորությունից հետո ես անպայման հյուրընկալվում եմ ձեզ մոտ եւ ինձ համար դա արդեն շատ խորհրդանշական բնույթ է կրում, անչափ շնորհակալ եմ։ Գիրքը գալիս է ապացուցելու, որ կյանքը հնարավոր է նաեւ երկրորդ փորձից, ավելին ես գիրքն ամփոփում եմ այնպես, որ կյանքը հնարավոր է անգամ ոչ միայն երկրորդ փորձից, այլ բազմաթիվ փորձերից հետո։ Խոսքն այն մասին է, որ եթե մարդիկ մի քանի անգամ կյանքում ունեցել են անհաջողություններ, ձախորդություններ կամ ճակատագրական փորձությունների են հանդիպել եւ իրենց թվում է, թե կյանքն այլևս ավարտված է, ես գալիս եմ նրանց գոտեպնդելու, քաջալերելու եւ ինչ որտեղ նաեւ համոզելու, որ երբեք զենքերը վայր չդնեն, շարունակեն պայքարել, շարունակեն իրենք իրենց կյանքին հնարավորություն տալ, որովհետեւ երբեք ու երբեք չպետք է հանձնվել, նաև վերադառնալու առաջին գիրքը։ Եվ ես իմ կյանքի համեստ օրինակով գալիս եմ ապացուցելու դա, որ այո, հնարավոր է կյանքը նաև երկրորդ փորձից։ Պաստորեն, նախորդ գիրքը հանձնվել չկան ապրումների, ծանր հիվանդությունը հաղթահարելու, այդ ամենի մասին էլ սա արդեն դրանից հետո եկող տարիների պատմությունն է։ Ըստ էության, այս գիրքը հանձնվել չկա գրքի դրամաբանական շարունակությունն է, թե ինչ պատահեց այն կնոջ հետ, ով քաղցկեղ է հաղթահարել, ով մահացու հիվանդությունը հաղթահարելուց հետո շարունակում է ապրել ոչ թե որպես օնկոբուժառու, որովհետև դու երկար տարիներ դեռևս համարվում ես օնկոբուժառու եւ դու հետազոտություններ ես անցնում, դու շարունակում ես համարվել այդ սահմանային գծում, որ ամեն վարկյան կարող է եւ հիվանդությունը կրկնվել, որովհետեւ ռեմիսիան երբեմն կարճ է տևում, երբեմն երկար եւ ռեցիդիվը միանգամայն հնարավոր է, որովհետեւ որպես կանոն օնկոլոգիական խնդիրները կրկնվելու հատկություն ունեն, ավաղ։ Բայց ես ուզում եմ իմ գրքով ցույց տալ եւ այսպես խանդավառությունը, ոգեշնչվածությունը իմ երկրորդ կյանքը սապրելիս փոխանցել հազարավոր այն մարդկանց, ոչ միայն մարդկանց, ովքեր իրենք են անձամբ անցնում փորձություններով, այլ նաեւ նրանց ընտանիքի անդամներին, որովհետեւ ավաղ երբեմն ծանր փորձությունների պահին ոչ միայն դու ես տարապում, ոչ միայն դու ես անցնում այդ դժվարին ուղին, այլ ողջ ընտանիքը, հայերիս դեպքում հատկապես ողջ հարազատությունը։ Դրա համար այս գիրքը գալիս է ինչ որտեղ նաև իմ օրինակով ցույց տալու, ինչպես պետք է սովորել ապրել խնդիրներին զուգահեռ, որովհետև եթե մենք նստենք սպասենք, որ մեկ օր մեր բոլոր խնդիրներն ավարտվելու են, փորձությունները դադարելու են մեր դուրը թակել, ապա մի գեղեցիկ օր կհասկանանք, որ կյանքն այդպես էլ մեր կողքով անցավ եւ մենք այդպես էլ չապրեցինք։ Իսկ ես փորձում եմ ինչ որտեղ սովորեցնել ապրել խնդիրների հետ, խնդիրներին զուգահեռ եւ չնայած բոլոր դժվարություններին փորձել նաեւ կյանքում տեսնել այն լույսը եւ այդ լույսի ետևից գնալ։ Կյանքը երկրորդ փորձից նաեւ ձեր երկրորդ կյանքի մասին է, ձեր երկրորդ բալիկի մասին է ինչ որ չափով, այստեղ ինչպես է ձեր երկրորդ փորձը կյանքի կապվում նաեւ երկրորդ անգամ մայրանալուն։ Եվ արդյոք դա նպաստել է այդ գրքի երկրորդը շատ խորհրդանշական բնույթ ունի այս գրքի պարագայում, սիմվոլիկա է ամբողջը, որովհետև իմ պարագայում երկրորդ կյանք, երկրորդ ինչ որ արմով զբաղվածություն, որովհետև ես մասնագիտությամբ ճիշտ է լրագրող եմ, գրչի մարդ եմ, բայց որպես հեղինակ
Վերջին տարիներին եմ ինձ դրսևորում, սա եւ սա երկրորդ գիրքն է, երկրորդ բալի, երկրորդ ամուսնություն, այսինքն գրեթե ամեն բան ստացվում է երկրորդը, եւ դրա համար էլ գրքի վերնագիրը պետք է լիներ երկրորդ փորձից, որովհետեւ բոլոր առումներով է, եւ անձնական կյանքում է կյանքը երկրորդ փորձից, եւ հիվանդությունը հաղթահարելուց վերապրելուց հետո է կյանքը երկրորդ փորձից, այսինքն բոլոր առումներով ստացվեց կյանքը երկրորդ փորձից, եւ ես ողջ ուղղության ընթացքում եմ գիրքը գրել, ստացվում է, որ իմ բալիկի հետ ենք գրել, ես եւ Մարիան ստեղծել ենք մի լուսավոր գիրք, որը անկախ նրանից, թե մարդ ինչ փորձությամբ է անցնում, որովհետև պարտադիր չէ մարդը հիվանդության բախված լինի եւ նոր միայն իրեն համարի իմ ընթերցողը։ Կյանքում շատ-շատ տարբեր են փորձությունները, բայց նույնն է դրանց վերաբերմունքը։ Դու կամ քո խնդիրը դարձնում ես ինչ-որ տեղ մարտահրավեր և ձեռնոց ես նետում կյանքին և շարունակում ես պայքարել և ինքդ քո խնդիրները դարձնում ես քեզ համար խթան և ոգեշնչման աղբյուր, կամ թույլ ես տալիս, որպեսզի դրանք քեզ ոչնչացնեն, որպեսզի դրանք քեզ կոտրեն և դու քեզ համարես անհաջողակ մեկը։ Իսկ ես կարծում եմ, որ երբեք ու երբեք ինչ էլ որ պատահի, մարդ չպետք է հույսը կորցնի և ամուր բռնած իր հավատից, կարչած այդ հավատին, պետք է առաջ շարժվի։ Կյանքը երկրորդ փորձից կամ կյանքի երկրորդ հնարավորությունը ստանալուց հետո ապրել ավելի հեշտ է, թե ավելի դժվար։ Իրականում շատ այսպես հետաքրքիր հարց է, միանշանակ պատասխանը դժվար է, ասեմ ինչու։ Հեշտ է այն առումով, և գրքում էլ այդպիսի հատված ունեմ, որ երկրորդ փորձից ավելի հեշտ է տրվում, որովհետև դու արդեն ունես փորձը, ունես փորձարությունը, ունես հերվից արդեն տեսնելու այդ հմտությունը, խնդիրները, և փորձես դրանք մի փոքր շրջանցել։ Իսկ դժվար է այն առումով, որ կրկին գտնել քեզ մեջ բավականաչափ ուժ, էներգիա և ռեսուրս կրկին զրոյից ապրելու, որովհետև իմ պարագայում ստացվում է, որ ես բոլորովին զրոյական կետից, մեկնարկային կետից եմ սկսել, և այն կինով այժմ ձեր առջև նստած է, և այն կինով 18 թվականին պայքարում էր մահացու հիվանդության դեմ, ով չուներ վարսեր, հոնքեր, թարթիչներ, անգամ մաշկներ կորցրել, նրանք երկու տարբեր մարդիկ են, և շատ դժվար է այդ մարդուն, այդ կնոջը կրկին այդքան էներգիա, ռեսուրս, ուժ և ինչ-որ առումով նաև մոտիվացիա իմաստ գտնել և նորից ապրել։ Այդ առումով դժվար է։ Այդ առումով դժվար է։ Եվ այս գիրքը կրկին գալիս է հմտորեն և նրբանկատորեն ցույց տալու, որտեղից գտնել այդ էներգիան, որտեղից սնել քո այսպես և ոգին, և հավատը, և սերը, և հույսը, ամեն բան, որովհետև մենք ծաղկի նման ենք, պետք է ջրել, եթե դադարում ես ինքդ քեզ ջրել, ինքդ քեզ սնուցել դրականով, լույսով, ջերմությամբ, ապա ինքդ էլ սկսում ես խամրել, թոշնել, ինչ-որ մի օր նաև պարզապես դադարում ես գոյություն ունենալ, այնպես որ այս գիրքը իսկապես մոտիվացիոն առումով շատ մեծ դերակատարում է ունենալու, ինչպես հանձնվել չկան։ Հետաքրքիր է, դուք ձեր փորձառության, ձեր անձի, ինքները ձեզ ջրելու մասին եք խոսում, իսկ մարդիկ, հարաբերությունները այս ճանապարհին կարևոր եղել են կամ են։ Իհարկե, որովհետև մարդն ինքն իրենով չի կարող որևէ բան անել, շատ կարևոր է քո կողքին տեսնել սրտացավ մարդկանց, շատ կարևոր է քո կողքին ունենալ մարդկանց նաև հանուն, որոնց դու պայքարում ես իմ պարագայում որդիս էր, այժմ նաև արդեն դստվիկս, և իմ երկու բալիկները ինձ շատ-շատ ուժ են տալիս, և ինչ-որ տեղ նաև կյանքի այն իմաստն են, հանուն որոնց ես ամեն օր զինվորի նման արթնանում եմ, չնայած բոլոր տկարություններին, գուցե ցավերին, գուցե ինչ-որ մի տեղ ոչ լիարժեք այսպես տրամադրվածությանը, և հասկանում եմ, որ իմ երեխաները ցանկանում են տեսնել առողջ, առույգ, երջանիկ, ժպտացող մայրիկ, այնպես որ այո, շատ կարևոր է, որտև ինքներս մեզնով միայն շատ տարօրինակ կլիներ, եթե մարդ ամեն բան աներ միայն իր համար կամ ապրեր միայն նկատի ունենալով, որ ինչ անում է, զուտ իր համար է անում։
Ani, քիչ առաջ խոսեցիք նաև ընթերցողների մասին, որ ձեր ընթերցողները միայն մարդիկ չեն, ովքեր որ հիվանդության հետ են պայքարում կամ բաժանված կանայք, որոնց որ հնարավորություն են ձեռվում երկրորդ անգամ երջանի ընտանեկան կյանքի. Հետաքրքիր է, դուք ինքներդ ի՞նչ եք կարծում և ում եք թիրախավորել, երբ այս գիրքը գրել եք, որովհետև իրականում և ամուսնալուծված, և բալիկով միայնակ մնացած, և հիվանդություն հաղթահարած կին, ինչու՞ չէ, դեռևս չամուսնացած, բայց արդեն ըստ հայկական չափանիշների տանը մնացած, տարիքն անցած, չասենք տանը մնացած, կանանց խնդիր եւ կնոջ հարհասարակ մեր հասարակության մեջ թիրախավորելու խնդիր մենք ունենք եւ հետաքրքիր է դուք որպես կին, որը որ այսպես համառորեն դժվարությունները եւ դռները կոտրելով առաջ է անցել ու ստեղծել իր երջանկության դաշտը, ում եք թիրախավորել ներսում, երբ գրում էիք? Իհարկե կանանց ենք անդհատ նշում, բայց պետք է ասեմ, որ «Կյանքը երկրորդ փորձից» գիրքը բոլոր կոտրված սրտերի համար է, որովհետև երբեմն տղամարդիկ վախենում են բարձրաձայնել իրենց զգացմունքների մասին, իրենց ապրումների մասին, իրենց անհաջողությունների ու ձախորդությունների մասին, բայց իրենք է կարիք ունեն որևէ գոտե պնդող, ոգեշնչող խոսքի։ Դրա համար այս գիրքը բոլոր այն մարդկանց համար է, ովքեր ինչ-որ առումով կարծում են, որ տանուլ են տվել, որ ձախողել են, որ հաջողությունը այլևս իրենց դուրը չի թակելու։ Եվ բոլոր այդ մարդիկ, ովքեր այս գիրքը կարդան, կվերանային իրենց բոլոր հայացքները, ինչը վերաբերում է անհաջողությանն ու հաջողությանը, որովհետև դրանք շատ հարաբերական հասկացություններ են։ Մենք երբեք չգիտենք այսօրվա անհաջողությունը կամ այսօրվա փորձությունը, այսօրվա ձախորդությունը ինչ նոր դուր է բացելու մեզ համար վաղը։ Եվ այս գիրքը շատ հստակ դա ցույց է տալիս, որ այսօրվա տառապանքդ, այսօրվա ձախորդությունդ եւ այսօրվա փորձությունդ կարող է դառնալ քո վաղվա հաջողությունը, օրհնությունը եւ քեզ համար ինչ որ նոր դուր կբացի։ Բայց մեծամասամբ այո, նաեւ շատ-շատ կանայք, ովքեր կարծում են, որ անհնարին է 30 տարեկանից հետո հասնել այն գեղեցիկ անձնական երջանկությանը եւ կրկին մայրանալ եւ կրկին ունենալ քո անկյունը, գալիս է ապացուցելու, որ 30-ից հետո էլ միանգամայն հնարավոր է ոչ միայն անձնական կյանքը դասավորել, այլ նաեւ մայրանալ եւ գուցե ոչ մեկ անգամ։ Այնպես որ այս գիրքը կարծում եմ շատ-շատ է պետք մեր հայ հասարակությանը, որովհետև նաև վերջին տարիներին թեկուս պատերազմից հետո, անկախ նրանից մարդն անձնապես իր տանն ունեցել է կորուստ, թե այդ համահայկական կորուստը նաև իր անձնական ցավն է համարում, մարդկանց մեջ այդ ոգեշնչվածության պակասը կա, մարդկանց մեջ կա ինչ-որ մի տեղ կոտրված և հուսալքված լինելու և այլևս իմաստ չտեսնելու այդ խնդիրը։ Դրա համար գիրքը գալիս է ասելու, մի սրտ նեղեք, ոչինչ, դեռ ամեն բան առջևում է։ Անի, այս փուլում կյանքի և ընդհանրապես նաև հետ հայացք գցելով կյանքի նախորդ փուլերում, միշտ կա այդ միտքը, որ դուք կարող եք և չլինել, և արդյոք այդ միտքը ինչ-որ մի օր թողնելու է ձեզ։ Սկսեմ հարցի վերջին հատվածից։ Ավաղ չգիտեմ այդ միտքը երբևէ ինձ կլքի թե ոչ, կամ ամեն անգամ այն ստրեսը, լարվածությունը, որ ես գնում եմ հերթական հետազոտությանը, բայց այ կյանքին նայել յուրաքանչյուր անգամ այն դիտանկյունից, որ գուցե եւ դու այդ օրը չունենայիր, մշտապես կա, եւ ես երբեմն ասում եմ, որ ես 2018 թվականից ի վեր, իմ վերապրելուց ի վեր, կյանքին նայում եմ մահվան ակնոցով։ Եվ դա ամենևին ոչ բացասական իմաստով։ Մահվան ակնոցով նայել, դա նշանակում է յուրաքանչյուր օրը օրհնել, յուրաքանչյուր օրն ընդունել որպես շնոր, յուրաքանչյուր օրվանից ունենալ շատ մեծ ակնկալիքներ և ամբողջությամբ նաև ինքդ այդ օրվան տալ, նվիրել, բաժնեկցել, որովհետև երբ դու ապրում ես յուրաքանչյուր օրդ այնպես կարծես դա վերջին օրն է, դու ապրում ես առավել զգուշավոր, որպեսզի ճակատագրական սխալներ և սայթակումներ չունենաս, դու ապրում ես այնպես, որ սիրելի, հարազատ, կարևոր մարդկանց չցավեցնես և միայն նրանց սեր ու ջերմություն տաս, այն գործերը, որոնք քեզ համար շատ կարևոր են, միշտ պահես վերահսկողության տակ, որպեսզի նրանք եթե անգամ ավարտուն չեն, բայց լինեն այն փուլում, որ Աստված ոչանի, եթե դու վաղը չլինես, շատ մեծ ցավ չունենաս, որ թերի կամ կիսատ ես թողել։ Այսինքն այո, քանի որ կա այդ մտավախությունը, որ կարող էր եւ այս օրը չլինել,
յուրաքանչյուր օրն ընդունել որպես ընծա եւ մեր հերոստադիտողներին էլ մի խորհուրդ որ եթե դու յուրաքանչյուր օրդ ապրում ես այնպես կարծես դա քո վերջին օրն է դու ապրում ես ֆանտաստիկ արդյունավետ դու ապրում ես ֆանտաստիկ լի եւ շատ ավելի գեղեցիկ քան եթե դու դրան վերաբերեիր որպես շարքային ինչ որ օր որը պետք է մտնեցնես եւ անցկացնես եւ այո ցավոք սրտի եւ կովիդը եւ պատերազմները չավարտվող այս տարիների հենց դա էլ վարժեցրեցին մեր մեջ ու շարունակելով ձեր միտքը Երանի թե մենք կարողանանք այդ ստրեսներից եւ դժբախտություններից կարողանանք հենց ձեր աչքերով կյանքին նայել Շնորհակալ ենք շատ, որ մեզ հետ սկսեցիք օրը, գրքին հաջողություն ենք մաղթում, կյանքը երկրորդ փորձից, Աննի Քոչարի նոր գիրքը, իրական պատմություն, կյանքի իրական պատմություն, որը վստահ եմ մոտիվացնելու է, ոգևորելու է շատերին. Շնորհակալ եմ. Ձեր շնորհակալություն, ձեր խիզախության եւ ձեր փորձով այսքան անկեղծորեն կիսվելու համար, իսկ մենք շարունակում ենք։